Ադրբեջանը հարձակվելով Հայաստանի վրա հայտարարեց, որ ինքը հարձակվում է, որ գրավի Արցախը, հիմա ասում է, որ պետք է գրավի Զանգեզուրը, հիմա ասում է, որ պետք է այնպես անի, որ 350,000 ադրբեջանցի վերադառնան եւ Հայաստանը անվանում է Արևմտյան Ադրբեջան։ Այն ժամանակ 20 թվականին նա մի խնդիր էր իր առջև դրել, ըստ իրենց ազատագրել Արցախ։ Պատերազմը վարվեց 44 օր, խնդիրը չկատարվեց։ Չկարացավ։ Գիտեք, կապ չունի, նորից եմ ասում։ Սա վաշտի կռիվ չի, որ ասենք, կեսար ես վաշտի հրամատարին կանչենք, ասենք, խես ես դիրքը զիջ է։ Սա մի երկիր պատերազմում է մյուս երկրի դեմ ունենալով հստակ նպատակներ։ Մեր երկրի նպատակը պաշտպանել Արցախը այն ժամանակ, իրենց նպատակը գրավել Արցախ։ Շատ պարզ մաթեմատիկա։ Նորից եմ կրկնում, մարտի դաշտում ընդամենը հիմքեր են ստեղծում, որ դու ավելի ուժեղ դիրքերից բանակցես հակառակորդիդ հետ, խոսք գնա քաղաքական գործի մասին։ Միայն ու միայն դա։ Բայց ես նորից եմ շեշտում 20 թվականին ինչ պայմաններում էլ հրադադարը եղավ, Արցախը մնաց Արցախ, կորցնելով ինչ որ տարածքներ։ Բայց Արցախը մնաց Արցախ։ Հակառակորդը զինված ուժերով զորքի միջոցով չկարացավ իր առջև դրած խնդիրը լուծել։ Եվ ես սրանով մենք պետք է սաղած շնորհակալություն ասենք այն ժամանակվա գլխավոր շտաբի ղեկավարին, զորամասերի հրամանատարներին, այն ժամանակվա զինվորներին, որոնք կարողացան տասնապատիկ գերազանցող ուժը այդքան զսպել եւ չթողնել, որ նրանք կատարեն խնդիր։ Դա արեց զորքը, որին մենք շնորհակալ ենք։ Բայց պատերազմը վարում է պետությունը պետության հետ։ Եվ շատ հարցեր մարտի դաշտում չեն։ Ադրբեջանի ղեկավարը իր առջև դրած խնդիրը կատարեց 23 թվականին։ Հաստացի 20 թվականի պատերազմ վերջացավ 23 թվականին։ Մեր երկրի քաջ ղեկավարի Արցախի հողերը ճանաչելով Ադրբեջանի հողեր։ Ուրիշ տարբերակ չկա։ Ցավոք սրտի պետք է ասեմ, զինվորը կռվում է, բայց քաղաքական ղեկավարությունը երկրի ամեն ինչ որոշում է, պարտություն թե հաղթանակ։ Կարծում եմ, որ միանձնյա, ոնց որ հայտարարում է, ես միանձնյա որոշում կայացրեցի։ Աստվածտա էլ միանձնյա որոշում, խնդրում ենք սաղաս, մի կայացրա։ Որտեվ դու կայացնում ես մոռանալով այն զոհերը, որ մենք տվեցինք, մոռանալով այն խիզախ զինվորներին, որ այդ դիրքերը պահեցին, ու այսօր ձերբակալում ես, քշում ես այդ ծնողներին, թքում եք նրանց վրա, բայց դուք եք պարտվել։ Մեղավորը դուք եք, պատմությունը դա է ասելու։ Մի ջարդեք Օնիկ Գասպարյանի վրա ու գիտեք, մի խոսեք տակտիկական մակարդակով, ոնց սենց որոշում կայացրեց Օնիկ Գասպարյանը, որ ասենք այս ուղղությունով թուրքերը մտան։ Դու ջանդամին թե չմտան։ Ասենք մտան։ Իրանք խնդիրը չլուծեցին։ Դա ընդամենը դաշտի տեխնիկական հարցերը։ Դա չէր կարևորը։ Պարտությունը եղել է 22 թվականին պարտության սկիզբը, որ նա միանձնյա որոշում է կայացրել։ Եվ պարտության վերջնակետը Ադրբեջանը դրել է Ղարաբաղի հարցում, ես շեշտում եմ 23 թվականին։ Իսկ պատերազմը դեռ շարունակվում է։ Խաղաղություն չկա։ Ու այս իշխանությունը եղավ, խաղաղություն չի լինելու։ Լինելու է նոր պատերազմ։ Համոզել չկա, 18 թվից հաշվեք, քանի պատերազմ ա եղել, քանի մարտական գործողություններ ա, քանի հարձակումներ ա եղել սահմանի վրա։ 18 թվից այս կողմ հաշվեք։ Չգիտեն սրանք ոնց անեն, որ լինի Հայաստանի Հանրապետությունում խաղաղություն։ Ընտրեք մեզ։ Մենք այսօր դոկ կուսակցության հետ
միասին ենք, ընտրեք, մենք գիտենք ինչ անենք, մենք գիտենք ոնց խաղաղությունը ոնց է լինում, մենք զինվորականներս գիտենք ոնց անենք, որ լինի խաղաղություն, մենք այնպես խաղաղություն պետք է կնքենք, որ 50 տարի մեր սերունդները չմտածեն խաղաղության մասին, այլ մտածեն ոնց հանգիստ ապրեն, աշխարհով մեկ զբոսնեն, նորմալ թոշակ ստանան, իսկ ով չի սիրում իր սեփական գեներալներին, կերակրում է այլ երկրի գեներալներին, ու նրանց ոտերն է լվում, մեր դեպքում դա թուրքերի գեներալներն, նայեք, սեփական գեներալներին մի նեղացրեք, սպաներին մի նեղացրեք, ով որ ուղղությամբ ինչա կրակ է, ճիշտ է կրակ է, սխալ է կրակ է, որ տենց է մտածում գնացեք սարջու լցեք ձեր վրա, դա ընդհանրապես պետք է որպես ռազմական արվեստ ուսումնասիրվի իր առավելություններով, հայտնաբերվի թերությունները եւ ուսուցանել ապագա սպաներին, որ իրենք հաշվի առնեն։ Մեր հետ եղեք, շնորհակալություն, ստեսություն ձեզ։